Քվեարկության արդյունքների ամփոփում։ Քվեարկության ավարտից հետո վստահված անձը կարող է մասնակցել քվեարկության արդյունքների ամփոփման գործընթացին, ինչպես նաև ստորագրել հաշվարկված և տեսակավորված քվեաթերթիկների փաթեթների վրա, ստորագրել փակված ընտրական փաստաթղթերի մեկանգամյա օգտագործման մեծ պարկի, ինչպես նաև ընտրողների ցուցակների մեկանգամյա օգտագործման փոքր պարկի վրա, լուսանկարել կամ տեսանկարահանել ընտրական տեղամասում կազմված քվեարկության արդյունքների արձանագրությունը, ստանալ ընտրական տեղամասում քվեարկության արդյունքների արձանագրությունից քաղվածքը, վավերացված հանձնաժողովի նախագահի և քարտուղարի ստորագրություններով և հանձնաժողովի գնիքով, ստանալ տեխնիկական սարքավորման միջոցով տպված ավարտական տեղեկանքի մեկ օրինակ, ստորագրված տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահի կողմից և կնքված հանձնաժողովի գնիքով։ Վստահված անձը իրավունք ունի ներկայացնելու ընտրական տեղամասում քվեարկության արդյունքների վերահաշվարկի մասին դիմում, եթե ներկա է գտնվել ամփոփման նիստին և ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում հետևել վերահաշվարկի աշխատանքներին, վերահաշվարկի գործընթացն ուղիղ հեռարձակվում է։ Վստահված անձն իրավունք ունի ներկայացնելու ընտրական տեղամասում քվեարկության արդյունքներն անվավեր ճանաչելու մասին դիմում, եթե ներկա է գտնվել տեղամասային կենտրոնում։ Վերահաշվարկի և արդյունքներն անվավեր ճանաչելու դիմումները ներկայացվում են ընտրատարածքային ընտրական հանձնաժողով քվեարկության հաջորդ օրը ժամը 12:00-ից մինչև 18:00 և քվեարկությունից հետո երկրորդ օրը ժամը 9:00-ից 11:00։